Կյանքից հեռացավ Հայկուշ Գարեգինի Մանվելյան Ադամյանը, ծնված 1936 թվականին Նինոծմինդայի շրջանի Ղուլալիս գյուղում։ Ամուսնացած էր Մամզարա գյուղում։ Հուղարկավորությունը տեղի կունենա հուլիսի 16-ին Մամզարայի գերեզմանատանը։ Հարազատները, համագյուղացիները խորը վշտով սգում են իրենց սիրելի Հայկուշ Ադամյանի մահվան կապակցությամբ եւ ցավակցում ընտանիքին։ Մշուշոտ մի օր, հուսահատ, անզոր, գերի կդառնամ ցավերիս տանջող։ Ու կմոտենա իմ մահն ինձ անտես, կհալվեմ դանդաղ այրվող մոմի պես։ Իմ հրաժեշտի վերջին վայրկյանին կուզեի տեսնել իմ զավակներին, սնարին հանգչող աղոտ աչքերով, կարոտով նայեմ, ժպիտով վերջին։